Մենք պետք է խորհրդարանում ունենանք բացարձակ մեծամասնություն։ Մեծ փոփոխություններ կատարելու համար անհրաժեշտ է մեծ եւ ուժեղ քաղաքական ուժ։ Այս մասին հայտարարել է «Մեր ձևով» ժողովրդական շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը եւ հրապարակել Էմպիրիկա հետազոտական եւ խորհրդատվական ընկերության հարցման արդյունքները։ Սամվել Կարապետյան՝ 34%, Նիկոլ Փաշինյան՝ 33։ Ում կընտրեինք, եթե ընտրությունը լիներ այս երկու գործիչների միջև հարցման պատասխանն ու վերջնարդյունքն է։ Վստահ քայլերով գնում ենք դեպի հաղթանակ։ Սա է նաև պատճառը, որ Փաշինյանը սրում է մեր դեմ անձնական թիրախավորումը։ Որպեսզի կարողանանք բիզնեսների համար սահմանել զրոյական հարկ, ստեղծել 300 հազար նոր աշխատատեղ եւ իրական տնտեսական վերափոխում իրականացնել, մեզ անհրաժեշտ է իրական իշխանություն եւ լայն աջակցություն։ Դրա համար դիմում եմ ձեզ։ Շարունակեք տարածել մեր տեսլականը, խոսեք մարդկանց հետ։ Մենք գնում ենք դեպի մեծ հաղթանակ, եւ դրա համար կարեւոր է մեզնից յուրաքանչյուրը։ Մեջբերման ավարտ։ Դիմելով հանրությանը գրել է Նարեկ Կարապետյանը։ Հավելենք, Էմրիկան հետազոտական եւ խորհրդատվական ընկերություն է, որը հիմնադրվել է 2014 թվականին։ Ընկերությունն ի թիվս այլ աշխատանքների իրականացնում է նաև հասարակական կարծիքի ուսումնասիրություններ։